Նորմալ է, որ նախարարները 6-ից 7 միլիոն դրամ պարգևավճար են ստացել։ Ոչ, դա աննորմալ է, իսկ մյուսները, թոշակառուները ինչ պիտի ստանան, այդ կոպեկները, թոշակները, որը ոչ մի բանի չի հերիքում, պետք է ամեն ինչ վերանայեն։ Ես լրիվ դեմ եմ նման հարցերին, թե մերպես ընտանիքներով հետաքրքրվեն իմանան, ինչ կարգավիճակում ենք ապրում, մենք, անձամբ մենք, մերպես ընտանիքներ, նոր իրաց պարգևավճարներով հպարտանան, ուղղակի ասում եմ այդքանը։ Նորմալը ո՞րն է, ինձ էլ տային ես է կստանայի, բայց ինչ է պատահել, նորմալ է, իհարկե նորմալ է, այս երկրում ամեն ինչ նորմալ է, նենց որ խելացի մարդկանց պակաս շատ ենք զգում։ Կարծում եմ նորմալ չի։ Դե ժողովրդի այս վիճակում, երբ որ ասենք այդքան դժվարություններով են ապրում, երևի մի քիչ ծանր կասեմ, բայց անբարո է նման գումար գրել իրենց պարգևավճար։ Իհարկե ոչ, ոնց կարա դա նորմալ լինի։ Չէ, նորմալ չի։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, նման ոչ մի բան ինձ չի հետաքրքրում։ Չգիտեմ։ Չէ, իհարկե, այդքան է դրական չեմ մոտենում այդ հարցին։ Իսկ ձեր կարծիքով արժանի են նրանք իրենց կատարած աշխատանքով։ Ինչու՞ չէ, ուղղակի պարգևավճարի այդ քանակն է շատ բարձր, թե չէ իրոք նորմալ է։ Ճիշտն ասած, այդ փաստերը ես չեմ ստուգել։ Իհարկե ոչ։ Այս երկրում ոչ մի արտադրություն չկա, ոչ մի բան չկա, գումարները կարող է թուրքն է տալի։ Հնարավոր է թուրքն է այդ գումարը տալի։ Այսքան տարվա մեջ զգացինք մի որևէ օգտակար բան մեր երկրի համար, ոչ։ Արցախը տվեց, Տավուշի գյուղերը տվեց, ընկերս ծառայել էր Գեղարքունիքում, այնտեղի սարերն էլ է տվել, հեսա Զանգեզուրն է տալի, մաս Հայաստանն են վերացնում։ Քանի սա դեռ կա, իր հրշական գլուխներով, Հայաստանին ոչ մի լավ բան չի սպասում, հրշեն թաքնված ղեկավարում է սրան։ Գալա դենարը, մենք թոշակառուները թոշակները բարձրացնի, որ իրանց պատիվը լինի, որ ժողովուրդը իրանց այն օրշնակը տան, թող ասված, թող չվայել է այդ գումարները, այդ փողերը թող չվայել է։ Ոտս բացեմ տան թոշակառու են, ոտս բացեմ նայեք, նկարեք, տարեք իրանց ցույց տվեք։ Շատ բազմաթիվ մարդիկ չեն կարողանում ապրել։ Ես թքած ունեմ, այտենց էլ թող բան թքած ունեմ այդ իրանց այդ պարգևավճարների վրա, թող չմարսեն այդ փողերը։ Այդ մեր փողերն է։ Մենք չարչարվում ենք, իրանք կյանք են վայելում։ Եսա ժամանակը կգա, հեռացնենք, հրատ կանենք իրանց։ Չեն մնալու իրանք։ Ու երկիրն էլ դավաճաները, երկիրն էլ տալիս են բանին, երեխեքին տարան սպանեցին, կոտորեցին, հմել եկել են բան են անում, աղբեր են դարել, են երեխեքն ու են զոհվածների հայրերն ու մայրերը, թշնամիներ էին, իրանք էլ եղել են արդեն թուրքերին հարազատ ու բարեկամ։